Մարտի 19-ի առավոտյան 2 ժամ տևած բախման ժամանակ վիրավորված երկու զինծառայողի տեղափոխել են Հայաստանի կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալ։ Նրանց վիճակը գնահատվում է կայուն ծանր։ Զինծառայողները բուժումը ստացել ու վիրահատվել են Մարտակերտում, այնուհետև Ստեփանակերտում։ Բուժումը շարունակելու են Երևանում։ Գաբրիելա Սարգսիսը աջ վերին վերջույթի ամպուտացիա, դրամատիկ ամպուտացիա եղել վերին երրորդականի սահմանով։ Մարտիրոսյան Էդգարը, Որովայանի հրազինային վիրավորը, աղիների վնասումով, որոնք որ վիրահատվել են։ Մյուս երկու վիրավորներն առայժմ գտնվում են Ստեփանակերտի հոսպիտալում, նրանց վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր։ Մուրացանի հոսպիտալի պետի խոսքով այդ զինծառայողների Երևան տեղափոխվելու հարցը դեռ չի քննարկվում։ Դալմանյան Գորը և Հակոբյան Սամվելը վիճակները գնահատվում է ծայրահեղ ծանր։ Իրենք այնտեղ պիտի բուժումը ստանան, հսկվեն, միջև վիճակները թույլ տա տեղափոխելու։ Գանգի հրազինային վիրավորում և ազդրի ամպուտացիա։ Զոհված զինծառայողների մարմինները տեղափոխվել են Հայաստան։ Արցախի նախագահ Բակո Սահակյանը թեժ մարտում ազնվիրաբար պայքարելու համար նրանց հետ մահու պարգևատրել է արիության մեդալով։ Միջադեպը տեղի ունեցել մոտավորապես հենց այսպես, սա ոչ պաշտոնական մոդելավորումն է։ Արցախի հյուսիսային ուղղությամբ հարձակումից հետո ադրբեջանական զինուժը խուճապահար փախավ, թողնելով դիակներ, զենք, զինամթերք։ Ակատիպի ինքնաձիգ իսրայելական արտադրության գիշերային տեսանելիության նշանոցով և խլացուցիչով, սակրավորի հատուկ հանդերձանք, 4 հատ մուխատիպի նռնականետ, նռնակներ, մեծ քանակությամբ օգտագործված ներարկիչներ, որոնք ըստ ամենայնի նախատեսվել են վիրավորներին ցավազրկելու նպատակով։ Հոխրաձիկությունի ժամեր անց ադրբեջանական լրատվամիջոցները պաշտոնական հաղորդագրություն տարածեցին։ Իբր մեծ թվով հայ զինվորներ են զոհվել։ Ժամեր անց պարզվեց, որ Ադրբեջանն ունի մոտ 14 կորուստ և վիրավորներ։ Միջադեպին արձագանքել է Հայաստանի պաշտպանության նախարարը Սեյրան Օհանյանն, ասել է, որ լայնամասշտաբ գործողությունների վերսկսման վտանգ չկա։ Հակառակորդի գործողությունները ռազմական առումով անմիտ են, որոնց ավանդույթի համաձայն հետևում է իրական կորուստների վերաբերյալ ապատեղեկատվությունը։ Իրավիճակը սահմաններում և շփման գծում լիովին վերահսկելի է։ Հայկական ստորաբաժանումները վստահորեն իրականացնում են իրենց առջև դրված խնդիրները։ Միջադեպին անդրադարձել է Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Ջեյմս Ուորլիքը։ Դիվանագետը Թվիթերում գրել է, որ նոր բռնությունները ողբերգական են և վտանգում են հրադադարը։ Նրա խոսքով, քանի դեռ կողմերը միմյանց են մեղադրում, խաղաղությունը խաթարվում է։ Պաշտոնական Ստեփանակերտի հաղորդմամբ մարտի լույս 20-ի գիշերն անցել է առանց միջադեպերի և համեմատաբար խաղաղ կրակոցներ հնչել են նաև հայ-ադրբեջանական սահմանին։ Դավիթ Դավթյան, Ավետ Տավյան, ժամը լրատվական։